Ողջույն հարգելի հայրենակիցներ։ Ինչպե՞ս եք։ Դրա համար էլ չեմ հարցնում, գիտեմ։ Հարգելի հայրենակիցներ, ինչպես նախորդ հայտարարել էինք, վաղը վարչապետի աթոռը զբաղեցնող անձը մեկնում է Բրյուսել Հայաստանի անունից բանակցություններ վարելու։ Այսօր դուք մեկ անգամ ևս, հերթական անգամ ևս ձեր այս տասնյակ հազարներով ներկայությամբ ապացուցեցիք, որ վարչապետի աթոռը զբաղեցնող անձը չունի որևէ մանդատ հայ ժողովրդի ու Հայաստանի անունից բանակցություններ վարելու։ Սիրելի հայրենակիցներ, ինչ է կատարվում։ Պատերազմից հետո ամիսներ շարունակ խոսում է Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր կնքելու մասին։ Ադրբեջանը ներկայացրել է իր 5 առաջարկները, իսկ Հայաստանի Հանրապետությունը, իդեմս այս հողատուների, ասել է, որ այդ կետերը ընդունելի են և ներկայացրել է ևս 6 առաջարկներ։ Այդ առաջարկները ոչինչ չասող, դիվանագիտորեն սխալ ձևակերպած և մեր ժողովրդի շահերը չարտահայտող առաջարկներ են, որոնք մենք ամբողջությամբ մերժում ենք։ Սիրելի հայրենակիցներ, այս օրերին գլխավոր հարցերից մեկը հետևյալն է. Եթե այս իշխանությունները հեռանան, ինչ պետք է արվի։ Հաջորդ իշխանությունը ինչ քայլեր և գործողություններ պետք է ձեռնարկի, որպեսզի լինի իրական արժանապատիվ խաղաղություն, և արդյոք կան այդ հնարավորությունները։ Այս հիմնական խնդիրն է, որ այս օրերին անընդհատ խոսվում է և շատ հաճախ ասում են, լավ, դուք ինչ եք առաջարկում։ Ես այսօր ուզում եմ կետերով, մանրամասնություններով ներկայացնել մեր պատկերացումները իրական և արժանապատիվ խաղաղության հասնելու շուրջ։ Նախ մեր կարծիքով ճիշտ ձևակերպելու, պատշաճ ներկայանալու դեպքում հայկական կողմը բանակցային գործընթացի մեկնարկին կարող է մոտենալ ավելի հիմնավոր, միջազգային հանրության համար ընկալելի, միջազգային իրավունքի տեսանկյունից անխոցելի դիրքերից։ Հետևաբար, սրանց են բոլոր հիմնավորումները, որ իրենք ինչ անում են, դա առավելագույն է, դա սուտ է, դա հակահայկական է և դավաճանական։ Իրական արժանապատվության հասնելու մեր մոտեցումները, սիրելի հայրենակիցներ, հետևյալն են, խնդրում եմ ուշադրություն, որոնք ներկայացնեմ։ Նախ, 44 օրյա պատերազմից հետո ստեղծված իրավիճակում Հայաստանի մարտավարական առումով անհրաժեշտ է։ Առաջին, զերծ մնալ շտապողական, վտանգավոր և ճակատագրական կտրուկ քայլերից մինչև աշխարհակահաղական տագնապալի իրավիճակի հարաբերական կայունացումը և հստակեցումը։ Երկրորդ, ձևավորել անվտանգային այնպիսի մթնոլորտ, որը կանխատեսելի և ընկալելի կլինի ռազմավարական դաշնակցի և տարածաշրջանային ու միջազգային այլ կարևոր գործընկերների համար։ Նոր աշխարհակարգի ստեղծման պայմաններում անվտանգային, արդյունավետ և հայանպաստ մեխանիզմների ապահովման նպատակով։ Երրորդ, ռազմական, ռազմաարդյունաբերական, տեխնոլոգիական,
տնտեսական եւ յենթակառուցվածքային բոլոր ուղղություններով անհապաղ մշակել եւ կյանքի կոչել հերանակային այն եւ ռազմավարական հայեցակարգ։ Եվ 4-րդ, համախմբել համայն հայության ողջ ներուժը եւ սփյուռքը պետք է դառնա մասնակից ու պատասխանատու համահայկական օրակարգերի խնդիրների կենսագործման համար։ Սրանք մենք համարում ենք շատ կարևոր եւ սկզբունքային հարցեր։ Հարգելի հայրենակիցներ, մենք համոզված ենք, որ իրական խաղաղության, հաշտեցման եւ համագոյակցության ապահովմանը պետք է անպայմանորեն նախորդեն չլուծված խնդիրների վերաբերյալ փող համաձայնություններ։ Ուստի Հայաստանը պետք է առաջարկի հայ-ադրբեջանական բանակցությունների օրակարգը բաժանել երկու փուլի։ Առաջինը՝ հարաբերությունների կարգավորման սկզբունքների հստակեցում եւ համաձայնեցում, եւ երկրորդ՝ բուն խաղաղության պայմանագրի շուրջ բանակցություններ եւ անհրաժեշտության դեպքում պայմանագրի կնքում։ Սիրելի հայրենակիցներ, մենք մշտապես ասել ենք, որ մենք կողմ ենք խաղաղության, բայց այդ խաղաղությունը չպետք է լինի հայրենազրկման գնով, այդ խաղաղությունը չպետք է լինի հայ ժողովրդի կենսական շահերի զիջման գնով, դա պետք է լինի արժանապատիվ խաղաղություն։ Սիրելի հայրենակիցներ, հաջորդ իշխանությունը, որը պետք է հանդես գա հայանպաստ դիրքերից, շատ կարևոր քայլեր պետք է ձեռնարկի, որոնք ես ներկայացնում եմ։ Ընդ որում, երբ որ ասում եմ Հայաստանի Հանրապետություն, հայկական կողմ, ըտեղ Նիկոլ չկա, Նիկոլը կապ չունի Հայաստանի Հանրապետության եւ հայկական կողմի հետ։ Ուրեմն, նախ կողմերի հավատարմությունը, անհրաժեշտ է երկու կողմերի հավատարմությունը միջազգային հիմնարար սկզբունքներին, այդ թվում տարածքային ամբողջականության, ազգերի ինքնորոշման իրավունքի եւ ուժի կամ ուժի սպառնալիքի չկիրառման հանդեպ։ Մինչև հավանական խաղաղության պայմանագրի կնքումը առաջնային կերպով պետք է հաստիագրվեն Արցախի Հանրապետության տարածքների դեօկուպացիայի եւ ինքնորոշման իրավունքի հիմնման վրա Արցախի Հանրապետության վերջնական իրավական կարգավիճակի որոշման հարցերը Յակոմինսկի համախմբի համանախագահության հովանու ներքո։ Հայաստանի Հանրապետության համար ուղենիշային պետք է լինի Գերագույն խորհրդի 1992 թվականի հունիսի 8-ի Արցախի որևէ կարգավիճակ Ադրբեջանի կազմում բացառող որոշումը։ Ուժի կիրառման կամ դրա սպառնալիքի օգտագործման սահմանագծման եւ սահմանազատման գործընթացը միջազգային իրավունքի կոպտագույն խախտում է։ Նախքան սահմանագծման եւ սահմանազատման գործընթացի մեկնարկը Ադրբեջանը պետք է դուրս բերի իր զորքերը Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանագծման եւ հետագայում սահմանազատման գործընթացները պետք է մաս կազմեն համակամարտության համապարփակ խաղաղ կարգավորման գործընթացին, բացառելով առանց Հայաստանի հետ հուսալի կապի Արցախի անկլավային վիճակը։
Հարգելի հայրենակիցներ, որպես բանակցությունների մեկնարկ եւ լարվացյան մտնոլորտի թուլացում Ադրբեջանը պետք է վերադարձնի բոլոր ռազմակերիներին, պատանդներին եւ ապօրինի պահող անձանց։ Հարգելի հայրենակիցներ, մենք վստահ ենք, որ այս իրատեսական մոտեցումը աջակցություն կստանա միջազգային իրավունքի դիրքերից հանդես եկող եւ հարավային Կովկասում կայունությամբ եւ խաղաղությամբ իրապես շահագրգիռ մեր միջազգային գործընկերներին։ Միևնույն ժամանակ մենք հստակ ուղերձ ենք հղում ողջ միջազգային հանրությանը, որ որևէ պարագայում թույլ չենք տալու հայ ժողովրդի միջազգային պետական շահերը զոհաբերել աշխարհակահաղական հավակնությունների սպասարկմանը եւ անհարկի միջամտել Հայաստանի ներքին գործերին։ Սիրելի հայրենակիցներ, ես շատ մանրամասն ներկայացրեցի մեր հիմնական մոտեցումները, սկզբունքները։ Նախ սա շատ կարևոր էր, գումցե հարահավաքային չէր, բայց մեր դիրքորոշումը անհրաժեշտ էր ներկայացնել, որպեսզի և միջազգային հանրությունը, և մեր ժողովուրդը հասկանա, գիտակցի, տեղեկանա մանրամասներին, որ խնդրի լուծման ամբողջական պատկերացումները, բանաձևումները մենք ունենք եւ դա հնարավոր է։ Սիրելի հայրենակիցներ, այն որ երկիրը ստեղծված իրավիճակից դուրս բերել, Արցախը պահել հայկական, կանխել Հայաստանի թուրքացումը եւ ստեղծել ուժեղ, արդար, ժողովրդավար, առաջադեմ Հայաստան, դա հնարավոր է, մենք կարող ենք, կարող ենք միասին։ Դրա համար պետք է մեկ գլխավոր կարևոր հարց հեռացնել այս չարիքի կառավարությանը։ Ժողովուրդ, սրա հեռացման հանրային պահանջը ձևակերպված է։ Մենք այս օրերի ընթացքում այս պրոցեսը ըստ էության կասեցվել են։ Այսօր ամենաշատը շտապում է թուրք-ադրբեջանական մանդատը, շտապում են, որովհետև հասկանում են Հայաստանի իրենց գործընկերոջը կարող են կորցնել։ Ճիշտ են անում, որովհետև կորցնելու են, որովհետև հայ ժողովուրդը ոտքի է կանգնել։ Սիրելի հայրենակիցներ, միշտ հիշեք, մեր նպատակը նա չէ, որ այս դավաճանները ստորագրեն ինչ-որ փաստաթուղթ, որից հետո կարճենք այդ փաստաթղթին իրենց հեռացնենք։ Մեր պայքար իշխանության համար չէ, մեր պայքարը մեր հայրենիքի համար է։ Հետևաբար մեր նպատակն է թույլ չտալ, որ հակահայ որևէ փաստաթուղթ ստորագրվի։ Ուրեմն, մեկ անգամ ևս ստեղից հայտարարում ենք իլուր ամբողջ աշխարհին, Նիկոլը մանդատ չունի Հայաստանի անունից որևէ բանակցություն վարելու և իր հետ ցանկացած պայմանավորվածություն առ ոչինչ է։ Հիմա սիրելի հայրենակիցներ, առաջարկում եմ հերթական երթանենք, կանգ առնենք կառավարական ամառանոցի դիմաց, այս ուղերձը կրկին փոխանցենք, թող ամբողջ աշխարհը դա մեկ անգամ ևս տեսնի, որ նա կապ չունի Հայաստանի հետ։ Երթի ընթացքում կրկին մեր ուժը ցուցադրենք,
կրկին համախմբենք, վերադառնանք ստեղ մեր հանրավակը շարունակելու։ Պատրաստ եք։ Ուրեմն, առանց Նիկոլ Հայաստան, առանց